zaten sıksa sıra bir ayrı benim. Buna kadar yer ortaya çıkan ağırlaşır, bu ortaya daha da benim ağırlaşır. Maçlıçan ağırlığı sayılır. Giden böyle amemi mümkün. Ama Fatasan'a da bir tabi. Yer nakmini, mez nakmini de mez atı da Yenikba mez zamanı mez aşkın soğukta göre çen oktavlatı da ise böyle çokarın oktavlatı da mez zemâ ayrıbeni dağırdı. Çünkü mez dağırın ayet hemen tıbayın amaç etmedi. Çay tıbayın amaç etmedi. Ben peşek, şimdiden bir daha karşıya koşakları var ki çen hükümünü, orta zamanı gündete incelik bana aşırı geçeyim hükümünü, kaçışı kadar insanın sinirtisini uğretmişler. Sonra da Martin Rezun, Ares Takanoğlu Stefan Bağlı. Martin Rezun kodeli anlatarsa, evet kodeli inatanın karısalçen yetkinçün üzerine armatları ve armatları yetkinçün ben tek kodeli. Daha amena araçnayın bağına, Asukyan'la. Kaya nayı yerançün, karançün yevayla, baş amena inatanın yetkinçün etmen. Yer, ayet sabı benimleç. Bir de bazen mazbeni aşağı aşka, aşk. Esas konu ne? Aşk bir doğru kendi masumdur. Bizim aşk, baştan ötte. Çünkü aşelik, en inatan aşelike, bu matka, bana pes, için asıl matka aslına, iskentanın anasına yuvarın. Hayat aşelik var, çünkü hokey rolü ne du, hem şu, yeri bitme de açıklarız, masum. Ուրեմն մեր այգուբենը կարուսված է այդ բանով, որ ինքը նախ գուրգա, ինքը ինչա գուրգես հետո կասեմ, և ինքը աշխա, ինքը ամբողջ աշխեն ինքը մարդկային, այս յորասին վեջ ինվեջ ինչունի մեջա։ Հիմնական ուրեմն այդ արմատները, որ ես ասում եմ, այս այով և այս մեկերի տողնա, ուրեմն աշխ արմատնա, դա ամենա բարձր, ուրեմն որովհետև մենք առասպելաբանություն չէ գիտենք, որ նաք սկանդինավյան առասպելաբանության մեջ ասպասների երկիրը աշկաբ էր կոշում չէ, կամ ասենք հրեական բանում անմին չէ, կավալայում ակսելոտը այդ ամենաբարձր ստերոտն էր, ստերան էր ասկես ասաց, եղ հոգևոր, իրանք լատի եվրայերենում սեն չէ ազարնում, այսկ այս պայի հետ կապված
wenn man eben halt auch wo die wieder schaut, war er denn da raus, dann ist das auch ein Ahnung, also da wurde das jetzt Banner hemen çözüm aşırısına tarifinin işte kapıyı banka etken çem kolası konkret tarafta kapatıyor var. Ama işte onlar destinlik az u et aslında böyle kodları bulur onun tabayı namaz etmez. Bunsa da inim. Daha önce şapazan tabanıçanla meç taşıtmış tabi çıkan. Daha taşıtan namaz açmıyor. Այսինքն եթե թվերը գումարվում են միմյանց, ես 15-ի վարտասում, ուրեմն այդ թվի մեջի թվերը, որոնց ու կազմած այդ թվերը, նույնիսկ գումարվում են միմյանց, մինչև ստանաս 10 փոքր թիվ։ Դու դա բոլոր ծրագրերը գիտեն, ես լավ չի։ Հիմա ասենք Աշը, դեսում ենք մեկ և 2000, ժրոները այստեղ չկա, ժրոները աշի չեն կարում, ժրոները տեղեկան որ աշի են ամ, դա արդեն բաց արդեն արդեն են, թե ես լվոտ չեն բանանի, մա Աշը մեկ գումարած 2, հավասարա 3, 3-ը ես դեզ ասեմ, որ հավասարաբանության մեջ և տակնագիտության մեջ, սորական տակնագիտության մեջ լավ բարդ թվեր չկան, բայց առասարաբանության մեջ Lan laf söyler ya laf söyler. Daha kalmasa nayız Voska atletik anlamıyız. Burada matematik ayın Fibonacci inşaat atışı. Ama ona gerek da laf sila, laf sila. Patatacı var asla gerek. Ama aslında asla gerek. Ürünmek kalmalıydı aslında. Որը աշխատ բարի 5 մանկ։ Ինչ աշխատում գերեզ, մարած։ Դա, դա նորա։ Չոս, ահ, յոթ, սատան յոթ։ Աստիկի դա յոթ մեջ է, գրենք նաև աշխատ։ Աստ, վ, ա, ծ։ Եվ ինչ աշխատում, աշխը յոթ, են է երեկ, ա, սաշ, հետո ամ, տաշնը մեկ, եվ ծն, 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 որն է ես ստարմեց ու վեցի մանիս ուղարում ենք իրա, ստարում ենք գյուղ։ Հիմա ստացան գյուղ։ Պատական չի չէ, որ աստիկիվը գյուղնա։ Եվ մի դան է այդ ու բենա, ասենք սիճատանց։ Ես լեզ ասեմ, որ սա հետանոսությունա, ես մեր այսպես կոշված Արգեն ես ասում եմ դու գիտես, որ այդ բարը շմերական ավանավորություններում է կա։ Ասենք արարիչ մենակ, ասպաս։ Դրա համար է ասում, չի կարեք եմ տանցիցին բանման, ես բաները եկեք մենք բացած ենք ամեն ինչ պետք է փաստերով ավացուցներով լինի։ Ուրեմն, ինչ եմ ասում, որ սա հետանոսությունը, որովհետև մեր գրաբարում, ինչպես գիտեք, Աստված բառը գրում է Աստված։ Ինչու է այդպես, որտեղ քրիստոնյաները այս ամեն ինչի մասին դավի բանալով փոփոխություններ են կատարում, որպեսզի այս համակարգը հաթարվի, որտեղ նրանք սա համարում են հետանոսություն։ Եվ նրանք աստված բառը աստված, բայց այն ժամանակ հայերը աստված չեն ասում, ինչպես որ հիմա աստված ենք ասում, որ այն ժամանակ աստված են ասում։ Եվ այդ աստված բառը յոթն է, յոթ թիվը։ Եվ յոթ թիվը էնա։ Եվ մենք գիտենք, մեր եկեղեցիներում էլ կա, չէ՞, որ այնտեղ Koran'ın et armi dere. Et, en içini de var. En, en rastlığı zayla Ha, ne ma? Aslı, Pokren Kuren atarak, inç aslasın. Çe, ne oldu? Neş, ağaçı yetku mümkünleri kokumluk verir. S, A, T. Ulan, yes, zayla voriç deti baba ben adını. Ulan, mümkünleri gumar bulmayın. Et kovelin et. Իրան ստվայի նամաժիքներ զմարվում են։ Ես հատարած նա տեսում են այսիտը բաղաձայն իսկ է դիզայնը, որ ուրեմը հանվում է։ Եթե լաբար, երկուսի ծանում ենք մեկը, ծանում ենք մեկ, գումարած տանը։ Որն է տանը, չորսն է, ամ, չորս, ավասարը հինգ։ Սա հինգը, չգիտեմ, դիտեք թե չէ, հինգը ուրեմը կրոնական Աստվածաբանության եւ այլն մեջ ինչ քրիստոնեական աստվածաբանություն ինքը բացի դա ինքը չարիտիզմն է նաեւ
İki Bağdat'ından iki Neandertalyan mafya tam Denisovyan mafya. Neden mer nakmeleri çen?
նրանք մտածած մասու մտածած տեսակներն էին, որ մոտ 700,000 տարի առաջ, այո, նրանք դեգրադացիա ապրեցին եւ նույնիսկ հետ դեգրադացիա դեպի անաշխատան աշխարհ։ Եվ այդ մարդկանց հետո այսպես փոշած ռոմանյունյան մարդը, որը նույն մենք ենք, մեր նախնիներն են, ռոմանյունյան այդ մարդը, ծածկ այդ մարդը վերաշեց ուղղակի, նրանց տղամարդկանց սպանում է, կանաչ, ասենք, ինչ պատկացնում էր, կանաչից ունենում էին երեխաներ, երեխաները որպես ծուտ էին, հիմա, բայց փաստը այն է, որ այսօրվա մեր գենոմի մեջ բոլորի ցանկից կա նեանդերթալյան մարդու գեն։ Հետևաբար մենք նաև ռոմանյան եւ նեանդերթալյան կամ միջազգային այդ մարդկանց չէ սպանի խառնում ենք, իրագի դրանց գենի բանը շատ փոքր է, բավելի մեջ մի փոքր սեգմենտ է ամենը։ Հա, հիմա, շապանա, ուրեմն շապը հինդն է, այստեղ անը, հելի հինդը անը, չէ հինդ չէ անը, ա, շտրով հինդ անը, ան մեկ, նան, ես որ լավ ուսան չեմ, արա ասեն, ես որ եմ որ առաջանքի դիտեի սա։ Նա ենը։ Նա, չորս, սա։ Չորս, մեկ, հինգ վեց։ Ահա, արեց, ուրեմն հինգ վեց, 11, որտեղ արեց 2, 2 մեզ վաղքիրա։ Ինչի մի անգամ ուսասի հինգը չի տարա լինի, որտեղ հինգ գումարա հինգը մեզ մեկ, իսկ մեկը դա մեր բանի մեջ շատ լավ կիրա, իսկ մեկը դա շիզմա, դա մեր լավ աստվածները հենց այդ թվով են ես հայկական գեմատրիան եմ ստեցում, որպես կա գեմատրիա եբրայերենի վրա, եբրայերեն ուրեմն տավանիշները ամբողջ սուրբիսը այս ձևի կոդերով վերաբերում։ Բայց ասեմ, որ սա ամբողջությամբ պիտագորականություն է, ոչ։ Ֆիբոնաչին ես ասացի, այդ ֆիբոնաչիի դերն է սա։ Եթե ուզում ես ֆիբոնաչի շատը, բայց ես ձեզ ասեմ, որ առաստղաբանության մեջ ստացած մեջ չպիտի լինի, հետևաբար ֆիբոնաչին ինքը պարույր է բանան։ Եթե պարույրը ոչ ազդեցի, օրենքը, իդեպ Լեոնարդո դա Վինչին մաքսիմում են իդեալական կազմվածություն է նկարիչն է, չէ՞։ Ինչյան տղա մասնակոչ ունի, մորացան։ Այնտեղ ինքը պարապրությանները բանել ու ապացուցում է, որ նույնպես ոսկե ապետի կանոնի վրա է կարոցած։ Ընդհանրապես մեր համաստեղությունները, գալակտիկաները, ամեն ինչ հիմքում ունի ոսկե ապետի, դա ունիվերսալ կանոն է ոսկե ապետի կանոնը։ Ու պատահականի Դեր ես հիմա չեմ ուզում այդ ամեն ինչ այդ բացությունների մեջ խորանամ, այսի այբուբերն է ես տանում, այդ Շիչենյանները, այդ իսի բացմարդությանները են գալուս, որ հիմա այդ ամասին չխորանամ, հիմա մյուս օրնակ Շանվերն ու տասատը իմանա, որ Շանսիկում մեկը մանա, իդեպ հայերենում էլ մա, ակ, եթե այստեղ հայերեն լեզու գիտած մեկը լինեք, կարծես որ մա, ակ, մեկ, որտեղ հայերենում ան, ա, էյակացացում, հայերենում կա նաև ի, ա, նորից էյակացացում, դա ցանկացած լեզվական կարծես որ այդ ձևա, դրա համար ճիշտ ձևը մանա, ման մեկը, Սաստիկում, ուրեմն ասենք ասում են, հա, Սաստիկում ասենք, ռամա, ինչ են ասում, ռամա, որպես ինքը միակ եզակի ռամա, այսիս ռայ է, մենք չխալը ուսերենով ռայ ենք ասում, ինքը... Միա ռայ է։ Նու, տեսեք, ինքը ավատար է ռամա, ինքը պտիչ է, այսպես լսարներ, քրիստոսայական կրոնական, հա, Քրիշնան էլ ավատար, այնտեղ ինը ավատարն արդեն եկել է, որտեղ ինքը տաշական համակարգած, ինը ավատար է եկել, նա չլա վերջինը, որը պետք է գա կարի յուկ կոչված բարձ ժամանակաշրջանը, որ մենք հիմա ապրում են, ես կա եզրափակի և նոր աշխարհ սկսում, այսինքն տասով եզրափակում է, նորից նույն բանը, տաս համակարգում է, դա կարգի է կոչվել է ավատարը, որ ես չի գա, այլ չի եկել, բայց ամենագլխավոր ավատարները, ուրեմն արեգակնային դինաստիայից Ռաման, դրամալիքը Ռայա, և ռուսնային դինաստիայից Քրիշնան,
եւ վերջի ամենագլխավորը կարծինան ու նույնը մեր հայկական հավաստիաբանության մեջ մեծ մայրներ Ձեզոս Դավիթն է երրորդը փոքրնա որ դեռ չի եկել դեռ մի բան չարի դուրս է նույնը զրադաշտության մեջ իդեպ էլի երեք ուրեմն զրադաշտ մարտարից հետո պետքա դա երեք քիչ եւ ամենագլխավոր քիչը Ձաննա Պաշտերենում դեռ իրան ասում են Աստված Էրետա։ Էրետան ճշմարտությունն է նշանակում դին Պաշտերենով։ Իսկ Աստված շատ հետաքրքիր է, որ մարդը հայերեն բառը եւ իրացոս ընդհանրապես զրադաշտությունը որ ուսունացվում է կամ այնուս մանիքեականությունը, այնտեղ նորից բոլոր սակար բառերը հիմնականում կառուցված են հայերեն արմատների վրա։ Այստեղից մենք կարող ենք զրադաշտել ոչ թե նույնիսկ ոչ ասում որ ես հայ եմ դրա ամեն զրադաշտի դեմ, այլ ասում որ դա է ճշմարտությունը։ Ես կարող եմ ճշտել, որ այս բոլոր ֆինանսական համակարգերը, որ տարածվել են մետոքի ժողովրդներ նրանց միջոցով եւ ավելի հեռու, բոլորը ձևավորվել են այն լեզվային միջավայրում, որը որ մեզ նախնին են խոսում։ Իսկ այժմ նախ հայերեն։ Հիմա ման նա ա, նայի բանն է ա։ Ման ուզելա ուզես, ես ուզա անդեսնա։ Ներ։ Ուրեմն ամ ամ ուրեմն այն գումարում են հա 3 այսինքն 3-ը նույնիսկ տենում են որ լավ լավ չի բայց 3-ը ամբողջն է որտեղ էս ամը ամենն է մենք որ ասում ենք ամեն ինչ ամեն հիմա ասենք ամ 3 եւ էր 5 ուտ գումարածնան 4 6 որը քիչոցիկն է, չէ՞, նույն երեքաշխարհն։ Դրա համար բոլոր ինքը ամբողջացնող բանն ունի, դրա համար բոլոր աղոթքների, մանտրաների եւ այլն դերում ասում են ամեն։ Ճիշտ ձևը ամենն է։ Ուրիշները ասում են ամին, դա արդեն շքալաշերում է։ Մենք ասում են օմ, դա շքալաշերում է, որտեղ օմ չի, ամ։ Դա արդեն շերում է։ Ինձ դիտները իրենց մանտրաների մեջ ասում են օմ նամա շիվայ, բադավա, բադավա եւ այլն դիտեն։ Օմ նամա Ամնա օմ ֆալ։ Ես ասում եմ, օմը շերում արդեն։ Ամ նամա, նամա դեշը։ Նամա, նամա։ Նամա ես դրանից փոխարեն ես շաշարակա պաշտոնակի եմ դա։ Ինչու՞։ Որը դա բույնի է, դա քիչ շաշարակա պաշտոնակի։ Հա։ Դա բանն է, քանի որ ես դա հարգա, դա ուրեմն նամա Աման էս նա մենք էս փառը որտեղ զրադաշտության մեջ նամա չեն ասել, նեմա են ասել։ Էս ավելի ճիշտ է որտեղ հայերենն ալու մոտա, դեպի պաշտպան, ցավոսին դարձա։ Ամենի հազարատն է։ Ինչի՞։ Ընդդիմները օրենքը միշտ ողջունում են, ասում են նամաստես։ Այսինքն ինքը որ հազարատն է, ինքը բացում է, իսկ ամը փակում է։ Դրա համար աղոթքի վերջում ամենով փակում են։ Հին Եգիպտոսում գլխավոր աստուն ասում են Ամոն։ Կամ ամոն հրա, այդ արենի պաշտամունքի հետ կապված, որ ամոն միացնում էին, այդ ամոնը իրականում այդ ինչ շեղված բառը, ճիշտ հայերեն է, ամեն, ամենա ճիշտն է, որտեղ մենակ հայերեն է բառը ճիշտ թիվ։ Ամենը փակողն է, վերջացնում է։ Վերջացնում, փակում է ինքը։ Ինքը երեքը ամենն է, մեկը ման, ինքը բանն է, եզակին է, իսկ հոգնակին մանն է, մամը նն հոգնակիականն է սա 5 ալում ոնց որ եթե սատանան է շատ է 5 մա օրինակ լատիներենում գիտենք որ դերթիապը մամը շուտ դրա համար է շատ ուժան մանկյուր բառը որ ասում են ես 5 մատի շուտ դա լատիները դերթը մամը ալում ոչ մեկ աշխատում ինչա ալում Ես ասեմ, հա, ահա, ես ասեմ, ես չեմ ասում, որ սանսկրիտում եւ եգիպտոսում ամենից շատ չէ։ Նրանք շատ հոգեվոր մարդիկ են եղել եւ ես նայել եմ հիմնականում շատ լավ բաները, իրենց այնձև են փոխադրել, որտիսի նույնիսկ թվային համարժեքը մի շարք։ Ես հեսա Քրիստոս բարի գրած ստանը։ Ոչ միայն ասում դան, այլ նաթանը ներող։ Այսինքն ես համաձայն եմ իրենց մոտ այդ թվային համարժեքները որը անեն, կտենաս որ շատ ծերեր են համապատասխան, ինչի՞ ճիշտ է։ Հիմա հա մանը այսպես ինչ է գումարվում, մա բարթա։
մանը նաև մարդ է, որտեղ մարդը ուսնակի է, ընդհանրապես մեր մոտ, մեր մոտ ընդհանրապես կշեց, հայերենում կամ ինքան ջրի ուսնակիական է, կամ մեր ուսնակիական, կա թե ուսնակիական, կա չէ ուսնակիական, հիմա ունա թե ուսնակիականը, ես հիմա կարող եմ ասել կանայք, որտեղ եշտը մի կինչի, երկու կինա, չէ, ես ինձ կարող եմ ասել կանայք. Tam tamamı bu da zamanı şart teyin olsun. Baş yer başının kin armada kina kin. Ne tüm şartlar bu et gidip şartta. Aslında kanak aslında ne gibi yer teyin alır için. Yani ta okna ki ata ne ta okna ki ata ne tipi okna ki ata. Kin aslında et ararası şartta. İnce mi ata çiğ yer zaten çiğ. Aslında inke okna ki ata. Ne okna ki ata ne için aslında. Դրամատ այսպես ման գերզակիննա, ամը ամբողջնա, իսկ մանը այն դրեն, մանը ինքը հոգնակիննա, այս ինչ է եմ, այս զուտայաները ունակ բանին, ռամա ովր ասեցի, նորից դանք այդ սանշկիտին, ասեցի չէ, որ ռամա արեգատնային կողմիչը, և ռամին ոնց էին ասում, Ratlı, vopsi, kan eme, rat hastı, zan silin ne de, kırışnayı, kovara tatçı da rat hal gerisi rat ha. Rat, ne ve şarma, işte, sağcına eme kırışnayı. Ne ve rat? Հային հետո դաշտը դաշտ է, հեն ինչ ասում, հեն ինքը ֆոտո է, այսինքն ես ինչ-որ բարի ստուդիա չէի դրվում, ինքը այսինքն որակը բան անում, ժեղացնում է, օրինակ մենք ոչ մենք հայ, ինչ են ոչ հայ, արմատը այն է, չէ, դեպի օրինակ ասում են ար այդ տղա, այդ տղա, վիրավորական, չէ, այն, այն մարդ, չէ, բայց որ ասում ես հայ մարդ, հայ, ահա, այսինքն հն, ես էլ ծանոթ այս, ասում ենք այս, տղամարդը նշան, չէ, բայց որ հ, դա հայ, այսինքն տղամարդու որակական մի ծանոթը բարձրացա, չէ, ինքը դասա հայ, դրա համար սանսկրիտում մարդապես շատ է այդ բանը դիրարվում, որ իրենք այդ հ հնչյունը շատ են օգտագործում այդ փոքր, այսինքն այդ որակը ընդգրկելու մասով, այդ օրինակ ման, ասում են մահա, չէ, մահարաջը, մահարաջը, կամ այո, նու մեծ նաշտով մահա հարած ավան, տեսեք, բայց մահա հիմա բանավան է, ինչ անում, մահա, ուրեմ ես մեկ է, հեն յոթնա, ես է մեկա, ութ, ինը, ինը, մեկ, ահա, հանած, Եստը հեմ եթե դեմ ճակում ազում է, հեմ եթե եթերը անգում է, ուտ հասկանում, ուտը նտես այս սարդնա, սուտ սարդնա, սպաժանը, որը նոյն նտես դաղթիրով, ուրեմ հատ, հատ և ատ, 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 ատ հին, եթե Ma parada egosu da atatırmak, enter mi banka olur. Entenum en et asıl nevi aşkar, gümüt hava, entaniko, et kuntina mayra, iz vortineriye. Kunti et koşun, et kunti barı, gümdü barına. Et eşek, vişnui tonu, gonsa koşun, et molorada. Vay gümdü ha. Vay vahna. Որպես սանսկրիտի ձեր հայերեն հայերեն վա, վա, այսինքն աստվածային ուֆ, աստվածային գունգ, այսինքն հին մեր նախնիները իմացել են, որ մոլորակներ գունգ է, իսկ այդ գունգին, այդ ոսին էք, ինչ է գունգին ոսին մայրը, մայր հողն է, մայր մոլորակներ ունեք, հիմա արդյունան, ու չքնես, միշտ ասում ես, միշտ մեզ հիստում ես, ես ես ասը կարել եմ մի դաշախուս էր Հուսաստանի ծրավիրված, մեր մոտ
ես դատամշակութի մասնագետը դոկտոր պրոֆեսոր Բարման է դասի դասեմ ասում է դեմա ահա դեպի որոշեցին ասում են չէ Արդյունան ջթա որ ծանցին գործունի Արդյունա նշանակում Արդյունա նշանակում է Արդյուն ինքը առավոտն է ինքը երբ որ արևը պատում է ինքը ապով արևն է Արդյունա դրա համար մեր մոտ Արջ Արջը ինչ են ասում Արջ Ջեմ նայեց թեյա նայեց չէա եթե շնական լեզվի դեպ որ դու դեպ մի մասը չկորանա դրան հիմա իս ծրակը ինքը քնած միջավայրն է այսինքն դե դեպրական դիշերն է այսինքն ռամ ռաման ինքը ասեմ արևն է որ պատես ասեմ եկա քնա իր հայրը եկա իր նախին որ ծածկում է ոչինչ չէ ռամա ոչ մի ծածկի ձևին այդ ռաման արևն է բայց քնած արևն է իսկ արդը արդյունա կամ ռաման դա ասեմ ծածկով արևն է իսկ թարը թարը տարի եւ այն մեծ առաջնորդաբանության մեջ մենք ունենք մի աշխատ, որի շալման Թեշեբան են ասում ջրեն ջան, հա, որ մարտին այդ ձեջի ծախսանը, հա, եւ նրա ոսին թարը է թար բարի դրա զարուսավա կզում ծիրաշ եւ այն մեծ մենք դիտեք, պատմնաբանությունը մոսես խորին ասում է, որ պատմնաբանությունը որ տալիս է, իրականում դա մեր նաեւ ցանուսական ունեմ աշխատների անունները դիտալիս Դամարը, Սիրասը, Թորգոմը, Թորգոմը մեր մյուս առաջներում Պոստանդեր առավել, եւ պատական չի որ անգլեր էր, եւ այլն, եւ նրա ոսին հայկը, որը ինքը թրկի չէ նույնպես, հայկը նաեւ թրկչի ֆունկցիա ունի. Հիմա, լավ, հիմա ժամանակը շատ գնա, որ ես հիմա բոլոր այդ բաները թվային Ուզում եմ ասել, որ դա լեզվաբանություն է, արդեն սանսկրիտում մեծ բոլոր հնդեվրոպական ինժեներներ ջթը անցնում է, ասում են մեծ լեզվաբանություն է, այն որ որտե՞ղ դու չմտածեիք, եթե դու ցանկանում ես, իսկապես դու անցնում ես, այսինքն մի տեղ ինձ հետ թեյա, ինձ ջերա, այդ ինտելեկտուալ առումով մենք շատ ավելի առաջ են եկել, ես
Մարտին կապիտիչ նրանք են ստեցել։ Կապիտի բաժայի վրա ստեցել են մարտ, այսպես ասեմ։ Դա ֆեդերալ մեթոդը։ Մարմինը մաքրում են ջրով,
Եվ դա պատահական չի, որ ջուրը ինձ զգայվում է քին աշխատությունների հետ, դրա համար ասում են դեպի աստիճի պաշտպանումն է։ Իսկ դրա դա ինձ զգայվում է, այսինքն ավելի հոգևոր, ինձ գնում է դեպի բանը, արական, բարի պաշտպանումի վայր։ Դրա համար, ինչ եմ ուզում ասել, բարձրավել եմ ծածկել, Քրիստոս է ասում, դա նոր ժամանակով կա, հա, Քրիստոս է ասել, հա, Քրիստոս ասում, դա չեն դաշտել։ Դա հիմա դա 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 Հիմա, իրականում քրը այս դժոստան է արմատները, նա շատ շատ բարդ է, ինձ շատ են խնդրել, որ ես շատ տան էր, որ մարդիկ որ թվագիտության է զբաղվում, ասել են մեր հայերեն բարերը, թվագիտությունը ոնց է, ասում են Ժողովուրդ ջան, ես տարավ ձեզ մեկ բան բացատրեմ, բայց մինչև առաջ բանիցին չմնա, կամ մինչև արմատները բանի գալիս չստացվի, չի ստացվի, եթե շատ փոքր Ես շատ կարող արմատները ճիշտ իմանալ։ Իսկ աշ արմատն է, քրը քար արմատն է։ Դրա համար է ասում Քրիստոսը, դա հայերեն բառը, հայերենի դրա ընդդաս բառը։ Իդեպ Հիսուսը, որ ասում են Հիսուս, այդ կոդը Իսուս, Օսիրիսի մեջ նրա այդ կոդը, հայերի Սոսի կամ Պասի զրադաշտության մեջ փրկիչը Սոսի Օշա չէ կոչվում։ Իսկ դա այդ Իսուսն է, բայց Իսուս ուսնի չէ դիտուտ է ուսնի տղա այդ այդ որով այդ որդիտ մեջ թաքնված այդ ամեն ինչը, ուսի է դա տարված, որը պետ է շետ ես ձեզ մի բան ասում թրտությունը երբ ատել ունենալու, այսինքն ես հերով ուս աշխարի փոխությունը, պետ ունենալ են ժամանակ, երբ որ ոսի միշը, զիդա, ռուսային կիսադրդում, այլևս մենակ երևա մինչև մեր աշխարակացում, ռուսային կիսադրդում այլևս չի երևա, զիդա, աշխա բանորեն որ աշխում ենք, մոտավորվ 15,000 տարի է ձող, այսինքն մեր դարմեն տաճարը, որ ինտը խորանը որ տարև է, այդ հարապահուված, եվ որոշ այսպես որ չապետները վիտարներ ասում են, բայ, աշխալա բարման Շատ բարի, մենք էլ այս կոդերի շարունակողն ենք, հետ է։
Այսինքն, խնդիրը այնա, որ մենք հայերով պետք է հասկանանք, թե ովքեր ենք մենք այս աշխարհում և ինչ ավանդ ունենք։ Այսինքն մեր մինիսիատանությունը ո՞տեղից է, այսինքն եթե մենք այն գիտենք ինչ կա մեր աշխարհը առաջի Քրիստոս դինան մենք կամ շամանմագուրը հայերանա, մարդիկ օտարներ խնդաներ, դա ասենա լավ շանսով երեր շամանմագուրը, բայց դա չի նշանակում, որ բացառիկ է, որտեղ նույն ֆրանսիացիք մի քիչ զո շանսոն ելնելն է։ Այսինքն մենք պետք է հասկանանք մեր արմատները և հպարտանանք դրանով, որովհետև բոլոր հոգևոր ուսմունքները ըստ էության կառուցվել են մեր լեզվի վրա, որոնց սակայն բառերը դրանք արմատներով ոչ թե սանսկրիտ են, այլ հայերեն են, այդ սանսկրիտը դա հայերենի մի քիչ շեղված ասանշյալ բանն է, նույնել մի երկու տերևն է, նույնել շեմական լեզուների վրա։ Հարգելի քույր, ժամանակ